Մենք չենք զրկում որևէ մեկին մանդատից, որովհետև նրան չենք սիրում։ Մենք չենք զրկում որևէ մեկին ավականու մանդատից, որովհետև նա քաղաքային իշխանություններին շատ է քննադատում։ Մենք զրկում ենք այն ավականու անդամներին, այն 5 ավականու անդամներին, ովքեր ամենաշատը չեն մասնակցել քվեարկությունների։ Այսինքն, սա հստակ եւ անկեղծ լինեմ, Սոնա Աղեկյանի մասով ես էլ իրապես որոշակի ափսոսանք ունեմ այդ առումով, բայց կա սկզբունք, որը որոշվել է հենց այդ դրամաբանությամբ, Ժորժ ջան, ու օրենքը շատ հստակ է ասում։ Օրենքը ասում է՝ բոյկոտեք այնքան, մինչև 50% քվեարկություններին մասնակցել եք։ Խնդրեմ, այն 50%-ը բոյկոտեք։ Բայց բոյկոտի այդ անձրևանոցի տակ անգործություն մի դարձրեք, որովհետև ավականու անդամ լինելը պարտականություն է։ Լավ, հիմա մյուս քաղաքական հատվածը եկեք նայենք, էլի։ Ձեզ իրապես թվում էր, որ տենց մենք պտի ձեռներս ծալենք, ասենք, վայ, ամեն ինչ արեք, տապալեք բոլոր նախագծերը, բոյկոտեք, ու մենք էլ սենց ձեռներներս պտի ծալենք ու ասենք, վայ, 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 մեր ընդդիմությունը հանգարց չնեղանան։ Բայց իրապես, ինչ էիք մտածում, ինչ էիք կարծում։ Պարոն Թորոսյանը ասում է՝ մի հանեք ոչ մեկի։ Եթե ավականու անդամ իր պարտականությունները չի կատարում, ինչի պտի չհանենք, պարոն Թորոսյան։ Ո՞վ է ասել, որ օրենքի տարբեր հոդվածներով, 3 տարբեր հոդվածներով մեզ տրված լիազորություններից կամ ավականուն տրված լիազորություններից մենք չպտի օգտվենք։ Եվ սա չունի, գիտեք, այդ վենդետայի տրամաբանությունը, որ դուք եք փորձում առաջ քաշել, սա մի կոնկրետ տրամաբանություն ունի։ Եվ ուզում եմ ձեզ վստահեցնել, որ ոչ միայն, եթե կոպիտ ասած, այս շարունակական բոյկոտի տրամաբանությունը անգործություն դարձնելու տրամաբանության վերածելը չդադարի, այս պրոցեսը չի դադարելու, ժողովուրդ ջան, ամենայն հարգանքով, որովհետև անգործությունը չի կարող անընդհատ արդարացվել։ Մեկ անգործությունը այս ավականին որոշակի վերաբերմունք է ցույց տալու։ Իսկ ինչ վերաբերում է մեզ, ես օրինակ ինձ վրա եմ վերցնում, իմ պարտականությունն է, որ այս ինստիտուտը աշխատի, ես պարտավոր եմ այնպես անել, որ այս ինստիտուտը աշխատի, որ ամեն ավականու անդամ օրենքի այն կետը, որը վերաբերում է իր պարտականություններին, նիստերին մասնակցության, քվեարկություններին մասնակցության, հանձնաժողովների նիստերին մասնակցության, ու մեզ քննադատելուն, մեզ սուր քննադատելուն, այդ բոլոր պարտականությունները պետք է կատարի։